Այս պահին տեսակապով զրուցելու եմ Թուրքագետ Հակոբ Չաքրյանի հետ։ Պարոն Չաքրյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ես եմ շնորհակալ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ներկա գործընթացը մեկնարկել է 2021 թվականի վերջին, կողմերն ի սկզբանե հայտարարել էին հարաբերություններն առանց նախապայմանների կարգավորելու մտադրության մասին։ Այս ընթացքում բանագնացները 4 հանդիպում են ունեցել, թեև այս ընթացքում թուրքական կողմը կարծես մի քանի նախապայմաններ է առաջարկել։ Էրդողանը հայտարարել էր, թե հենց Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կնքվի, հայ-թուրքական հարաբերությունների հարցը կլուծվի։ Տասնամյակներ շարունակ Արցախի խնդիրն է եղել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հիմնական գործոնը։ Այսօր փաստացի Արցախը հայաթափված է, բայց պաշտոնական Անկարայի կողմից հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման տեսանկյունից կարծես նախաձեռնողականություն չի երևում։ Ինչու՞, համեցեք։ Ես Սերդար Կվիչ Ռուբեն Ռուբինյան երրորդ հանդիպումի ժամանակ կողմերը որոշում էին կայացրել, որ հայ-թուրքական նորմալացման գործընթացը զարգացնեն առանց որևէ նախապայմանի, եւ որոշումը եւ Սերդար Կվիչն էր ստորագրել, եւ թե հայ բանագնաց, քանի որ դա բարդավորեցնող էր միջազգային օրը, Էրդողանը այդ նույն նախապայմանները, ինչ մինչ այդ էր առաջադրում, օրդորների ձևով ներկայացնել, թե եթե Հայաստանը Ադրբեջանի հետ հաստատ պայմանագիրը ստորագրի, ապա կնպաստի հարավային Կովկասի հայնականի ու խաղաղության հաստատմանը։ Այսինքն Հայաստանը այդ նախապայմանը չընդունելու դեպքում ինքնաբերաբար դառնում է հարավային Կովկասում խաղաղության ու ուկրաինական հաստատման հակառակ։ Հետո այդ գործընթացը կոչվում է Հայաստան-Թուրքիա, չէ՞, այսինքն միջազգային գործընթաց չէ, բազմակողմանի չէ, երկկողմ է։ Այս գործընթացում որպես առաջընթացը դիտարկվում Թուրքիայի որոշումը, թե սահմանը բացելու ենք երրորդ կողմի երկրների քաղաքացիների համար։ Եթե դա Հայաստան-Թուրքիա նորմալացման գործընթացը, դրամաբանական է, որ առաջին հերթին ոչ թե երրորդ երկրի քաղաքացիների կամ դիվանագիտության ներկայացուցիչների առջև բացել, պետք է բացվի Հայաստանի քաղաքացիների առջև։ Հետո չի նշվում այդ երրորդ երկիրը որն է, դա ռուս օլիգարխներն են, նրանք Ռուսաստանի քաղաքացիներ են, Ռուսաստանը երրորդ երկիր այնամենայնի համար։ Այսինքն ի սկզբանե այդ գործընթացը ներածին է եղել։ Եթե անգերց լինեին հարաբերությունների, Էրդողանը ասում է մինչև վերջ տանին այս գործընթացը, որ Հայաստանի հետ նորմալացումը հանգի վերջնակետին, ինչի դիմաց Ղարաբաղ Ադրբեջանում հաստատ պայմանագիր ստորագրելու ստորագրման պահին ամենևին չեմ կասկածում, որ Ալիևն էլ կարաչատրի Զանգեզուրի միջանցքը բացել, և որևէ երկիր իր ինքնիշան տարածքում մեկ այլ երկրին չի տրամադրում միջանցք, մանավանդ որ դրա վերահսկողությունը անցնում է մի երրորդ երկր, այսինքն Ռուսաստանի կամ Ռուսաստանի և Թուրքիայի համատեղ, ինչպես Իդլիբում է, այնտեղ կա 5 կիլոմետր լայնության միջանցք, որ Հալեբը կապում է միջերկրականի հետ, M4 մայրուղու վրա, մի կողմում, այսինքն հյուսային կողմում թուրքական զորքերն են,
Paragutinan'ın iskarafın Rusarkan, en form daratkı Siriyakan'ı, bayt Siriyakan zorkere, ancak modernalı İravun kankam çünen. Sa 20 Mart'ı Gardzam Hing'in Moskva'yı Erdoğan'ı Handipman'ı Putin'i Erdoğan'ı Yasmin'in varışı. En form ka nayem mekaydı. Yete dörsit harcargun lini Rus Türkagan pareka kumbu İravun kuni haka harvat kalı. Այսինքն եթե սիրիական ձորքերը իրենց իսկ տարածքում իրենք նշան երկրի տարածքից օգված հատվածի վրա հարձակում գործի, ռուսներն ու թուրքերը համատեղ ջանքերով պիտի հակառակեն Սիրիայի զինված ուժերի զինվորներին. Espisin haydarak icak aslattı. Yete Türkiye iskabet angerte var. Dördün tatlı zargasını ince verşnaganını patak ya. Aynı İvan Akitagan Arabekçileri aslattı mı? Dıra ama bir an kamis İvan Akitagan Arabekçileri aslattı. Sahman nevne, canabar nevne, micant içe, ansuhi nevne, Müslüman gibi bat kalmayı, oraya ve bu çıtan gözüreyim ki Karacanov. Bu kirak yergiri artıb sahman bat kalmayı. Doğranın da angıh ki, edeliyen tadrum ve mazar inna ayırır sanagan tuvaganların osnayan gayşıdan zamanak. Նրանք Նախճիվանից մեղրի տարածքով դեպի Ադրբեջան Թուրքիայի ցամաքային ուղիղ կապ հաստատելու փորձեր էին արել, ին ձորկել են մտքով իրար։ Մանին պատմությունը հիմա էլ կրկնվում։ Եվ դեռ լկտի աբարել Հայաստանին են մեղադրում, որ Հայաստանի ձեռքին կար անգնա ադելի արի եւ Հայաստանը այդ պատմական արիթի չորտագործը ինչ պատմական արի Էրդողանը մեր հայկական ռոմի փորձը Ադրբեջանը Թաշկան պայմանագրի ստորագրը եւ Զանգեզուրի միջանցքի բացը Դե հիմա Զանգեզուրի միջանցքի մասով կարծես հետ քայլ են կատարել, գոնե հրապարակային խոսակցությունների հրետորաբանության առումով։ Այո, ճիշտ է։ Իրանով ճանապարհ տանելու մասին են խոսում։ Հա, բայց մի բան հաշվի առեք։ Իրանը միջանցք չի տրամադրում։ Ուղղակի անցուղի է դա։ Միջանցք չի։ Այնտեղ վերահսկողության կամ ինքնիշխանության խնդիր չկա։ Իսկ միջանցքի բարակայում ինքնիշխանության խնդիր կա, որ ոցենք Իդլիբում կա։ Հետևաբար դրանք համարժեք չեն։ Դրա համար եմ ասում, որ եթե դիվանագիտական հարաբերություններ հաստատեինք, որևէ խնդիր չէր լինի։ Հայաստանը երբ է խանգարել Թուրքիայի առջև Թուրքիան որևէ բան սահման չի փակել, միշտ բաց է մնացել։ Թող կարող են, թող գան անցնեն բանով Զանգեզուրով։ Եվ այնտեղ Հայաստանը դնդեսապես bir şahin. Su da korktu Merdoğan. İnce mi demek bunda sabit şahin? İnce mer vacarakan, mer gamdordaran, mer gidivazan Azerbaycan abrank veren Hayastan. Yete çizpanın duran tayındır. Azerdarın azim martas pandarsa yerkemni tokkasi patarakan rosak mer. Şnurakalı meknabanության համար. Ընտրեմ. Հարգելի ռուսադիտողներ, զրուցում էի թուրքագետ Հակոբ Չաքրյանի հետ, դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։